Այս պահին ես գնում եմ Էվոլյուտ էսթետիկ բժշկության կենտրոն, որպեսզի ախտորոշեն իմ մաշկը, հասկանան քանի տարեկան է այն իրականում և ինչ միջամտություններ են հարկավոր։ Թարքը մեզ մի քանի ցուցանիշ է ցույց տալիս, հիմնականում տարբեր ծագման պիգմենտացիաներ, ծակոտիների վիճակը, մաշկի տեքստուրան և կնճիռները։ Եվ հիմա Սարքին կխնդրենք, որպեսզի մեզ ասի ձեր կենսաբանական տարիքը։ 41 տարեկան է գնահատում։ Ըստ ձեր մաշկի վիճակի և ապարատային ախտորոշման ես ձեզ կառաջարկեմ անել մաշկի խորը խոնավեցում, բիորևիտալիզացիա և ապարատային միջամտություններից Lumec IPL թերապիա պիգմենտացիան հղկելու համար, նաև Morpheus 8 դեմքը ձգելու համար։ Իսկ դա մի անգամ են անում, թե ինչ-որ մի քանի անգամ պետք է։ Ըստ անհրաժեշտության է արվում, ինչքան որ խնդիրը կա, կարելի է կրկնել։ Զուգահեռ շտկելու ենք նաև տնային խնամքը կայուն և երկարատև արդյունք ունենալու համար։